Պասպուրականի արխիվը հայ գրականության անդաստանում վերնագրով լույս է տեսել Վարդան Դևրիկյանի նոր գիրքը՝ Մկրտիչ առաջին Խրիմյան կաթողիկոսի գրական ժառանգության մասին։ Գրականագետի ուշադրության կենտրոնում հայտնվել է 19-րդ դարի հայ ամենանշանավոր հոգևորական գործիչը, որն ստեղծագործել է գրել բանաստեղծություններ, վիպակներ։ Սա Նոր Մատենաշարի Անդրանիկն է։ Գիտությունների ակադեմիայի գրականության ինստիտուտը համազգային հայ կրթական և մշակութային միության հետ համատեղ շարունակելու է տպագիր անդրադարձները ականավոր հոգևորականների գրվածքներին։ Պետք է պահվի այն սկզբունքը, որ դուրս չեն գալու գրականության շրջանակից։ Իհարկե, հատկապես Խրիմյան հայրիկի դեպքում, որ հայոց հայրիկ, նվագող վշտից հայրենյաց, այն բոլոր պատվանունները, որ հայ ժողովուրդը տվել է Խրիմյան հայրիկին, այդ շրջանակում շատ դժվար է դուրս չգալ գրականության շրջանակից, բայց ես նույնիսկ իմ առջև կաղապար դրեցի վերնագրով Վասպուրականի արխիվը հայ գրականության անդաստանում, որպեսզի բացառապես վերլուծվի Խրիմյանի ստեղծագործությունը, անգամ իր էությունային հայրենանվեր գործնեությունը, երկրի, գավառի, վարագի գործնեությունը, դա ներկայացվի իր գրական ստեղծագործության մեջ։ Խրիմյան կաթողիկոսի գրականության մեջ իրոք արտացոլվել են նրա ժամանակի բոլոր հարցերն ու խնդիրները։ Գրական առաջին հաջողած հանգրվանը հրավիրակ Արարատյան ստեղծագործություններ, հրատարակված Պոլսում 1850-ին։ Դա հայ գրականության առաջին ուխտավորական պոեմն է, նշում է գրքի հեղինակը։ Ծանր գրաբարով և չափածո երկը հրավիրում է Սփյուռքի և Գաղթօջախների նոր սերնդի մանուկներին իր հետ ճամփորդել և ճանաչել հայոց աշխարհի սրբավայրերը, հաղորդվել անցյալի հիշատակներին։ Հաջորդը հրավիրակ երկրին ավետյացը, որը ներկայացնում է Սուրբ Երկիրը, Երուսաղեմի սրբավայրերը։ Նախքան ձեռնադրվելը գրել է իբրև Ջերմերանդ հավատացյալ։ Գրականագետ Վարդան Դևրիկյանի դիտարկմամբ Մկրտիչ Խրիմյան հայրապետի ստեղծագործությունը կարելի է բաժանել երկու մասի։ Առաջինը մաքուր գեղարվեստական գրականությունն է, շարունակությունը հայ միջնադարյան ուխտավորական գրականության։ Այս պոեմները ինչ որտեղ կանխում են նաև Ալիշանի պատմահայնասիրական պոեմները, օրինակ Ալիշանը Խրիմյանից հետո գրեց ուրեմն հայոց աշխարհի տեղավայրերին նվիրված էլի մի ծանր գրաբարով պոեմ, բայց Խրիմյանն է ժամանակագրորեն ավելի շուտ էր։ Երկրորդ բնույթի գործերը արդեն ըստ էության դրանք գրական գործեր են, բայց գեղարվեստական գործեր չեն, որտեղ կրոնամեկնաբանական գործեր են։ Խրիմյանը իր մի շարք կրոնաբարոյախրատական գործերում վերցնում է ավետարանական տարբեր հատվածները և դրանք վերելուծում, ընդ որում ինքը վերելուծում դրանք բարոյաբանական տեսանկյունից։ Խրիմյանի գրական գործունեությունը սկսվել է 1840-ականների վերջին և տևել մինչև նրա մահը, ընդգրկելով մոտ 6 տասնամյակ։ Այդ 6 տասնամյակում հայ կյանքում հսկայական փոփոխություններ են եղել։ Աշխարհայացքային, քաղաքական, մշակութային բոլորը բազմաշերտ արտացոլվել են նրա գրականության մեջ։ Օրինակ Սիրակ և Սամուել Վեպը ընտանիքի խնդիրների մասին է։ Ասում է Պոլսում պատրիարք եղած ժամանակ, ասում է ես տեսային ախտերը, որ կային հայ ընտանիքում, և ասում է այդ ախտերի բուժման համար եմ սա գրել, մոտապես ինչպես Պարոնյանը գրեց պտույտ Պոլսո թաղերուն մեջ, այսինքն այն ինչ որ ասում էր այդ բանի, որը ներքին քայքայում էր բերում հայությանը, Խրիմյանը իր բոլոր կրոնախրատական գործերում նշում է, որ սա ունի երկու նպատակ, մեկը ներկայացնել ավետարանական բարոյականությունը, կյանքի կենցաղավարման ավետարանական սկզբունքները, և երկրորդ հայ կյանքը մաքրել ուրեմն այն ներքին ախտերից, որ քայքայում են։ Խրիմյանը ավետարանական բարոյականությունը ոչ թե բացատրելու, այլ կյանքում կիրառելու առաջին քարոզիչն էր։ Գրականագետի կարծիքով նաև գրական ասպարեզում առաջ էր անցել գրողներից, անգամ Աբովյանից, որոշ մոտիվներով։ Խրիմյանի գեղարվեստական մտածողության պսակը Պապիկ և Թորնիկ պատումն է, որը գրել է կյանքի վերջում, արդեն որպես հայ ժողովրդի իմաստուն նահապետ, դիմելով ոչ թե որդուն, այլ թոռանը, բացատրելու համար հայրենի հողին կապված մնալու կարևորությունը։ Կարելի ասել Խրիմյանն այն գործիչն էր, որում միախառնված էին հայրենասիրությունը և քրիստոնեությունը, խորը հավատացյալ էր և բացառիկ հայրենասեր, այս երկու հատկանիշներն էին նրա մղիչ ուժը թե կյանքում, թե գրականության մեջ։ Եթե որևէ մեկը ասի բացառապես որպես հոգևորական, որպես կրոնավոր է գրել, բազմաթիվ փաստարկներ կարելի է բերել, այդպես չի։ Եթե որևէ մեկը ասի, որ Խրիմյանը որպես հայոց հայրիկ, որպես Վասպուրականի արխիվ հայրենասեր է գրել, էլի հակառակ փաստարկներ կարելի է բերել, որ այստեղ խորը կրոնավորն է, այնպես որ սրանք իրար միաշաղախված են, որպես հոգի և մարմին։ Հերմինե Հակոբյան, Վռամխան Ամիրյան, Եկեղեցական կյանք։